Նայեցեք, դժբախտաբար ստեղծված է իրավիճակ մը, նախ իշխանություն չեմ գնար ասել, այս շենքի մեջ նստողներուն համար խունտա են ասոնք։ Այս խունտան, որ Հայաստանի ղեկը իր ձեռքը բռնած է, կհատկանշվի մեկ բանով՝ սուտով եւ կեղծիքով։ Դժբախտաբար իրենց օրով ստեղծված է այնպիսի իրավիճակ մը, որ Ալիևը իր Հայաստանի նկատմամբ իր ունեցած նկրտումներուն մասին շատ հստակ եւ բացէ ի բաց կը խօսի։ Շատ հստակ։ Իսկ իրենք ստանձնած են պարտականությունը լղոզելու Ալիևի ըսածները, որ չէ, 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 այդպես չէ։ Ալիևը իր ներքին լսարանին համար է, որ կը խօսի, ժողովուրդ ջան, դուք հանգիստ կեցեք։ Դուք հանգիստ կեցեք։ Կտեսնեք ժողովրդի վերաբերումը, զգոնությունը փթացնելու, ժողովուրդը քունի մեջ պահելու, խաբելու, կեղծիքի իրենց